ירקו, הרגלי, הרוסטטי דוח, פרק כמר. דוג ירבי כזה מלאג, אינסטס נלו ורנתן שוררה, האורטמן, האורט הווריתאו. דה איר יורורינה חורורטה הוני, יבאת חורורטה, יזמיין כמיס, כבצע את אמצס. לרנו מהאמריקאי מייצל נהג נלחי גרונרי, יבלרה גרונרי מיוצ'ן. ירק תארין, מיינו ז'מנק לרנו מה... Վերնատան հյուրերը հաղորդաշարի երկու տարին, որի մեկ և կես տարին գրեթը վարելը մեր բոլորի սիրելի բանաստեղծուհի և հաղորդման հեղինակ Աննա Խլղաչյանը։ Ես այսօր ուզում եմ ձեզ սիրով ներկայացնել բանաստեղծուհուն, գնահատելով նրա կատարած աշխատանքը, ոչ միայն բանաստեղծական հոգու և ոգու աշխարհում, այլ մեր վերնատուն պարբերականի գրական մասի ղեկավարը լինելով անխոչ ամեն անգամ տպագրության պատրաստելով բանաստեղծների գործերը եւ դրա մեջ շաբաթը մի անգամ դուրս գալու կապույտ եթեր ներկայացնելու մարդկանց, ներկայացնելու գրողներին եւ այդ բոլորը բացառիկ, բացարձակապես անշահախնդիր ձևով։ Ես ուզում եմ հիմա ձեզ ներկայացնելով հանդերձ, կարտալ եմ մի քանի ժամանակներ առաջ իմ հարցազրույցում Աննայի մասին գրված իմ կարծիքը։ Աննա Խլղաչյանի բանաստեղծություններում աննախապետ դեպ դաշնությամբ համադրվում է փիլիսոփայական զգայունությունն ու զգացական մտքի ալեկոծումները, ստեղծելով նախախնամականի, քոնի, մտերմիկի, վաղուց ծանոթ մի աշխարհ, որի հայտնության տեսիլներում հայ կնոջ երազի եւ երջանկության երկինքն է հիշողության ուրախ եւ տխուր հրեշտակներով լեցուն։ Խնդրեմ։ Բարի երեկո, Աննա։ Ինչպե՞ս ես։ Լավ, շատ լավ եմ։ Այսօր ես քո օջախում, քո տեղն եմ եւ դու հյուր ես քո իսկ օջախում։ Ուրեմն վարձքը դիկատար, կատարած քո բոլոր աշխատանքների համար։ Եվ մի անգամ այն դու արժանի ես, որ այսօր ես ներկայացնելով գրողների միջան 3 տարին, մեր հաղորդաշարի 2 տարին քո ամբողջ աշխատանքի դրսևորմանը, սա եւս գնահատության մի ձև է, որի համար կարծեմ դու արժանացել ես նաեւ դիպլոմի։ Իսկ հիմա պատմիր քո մասին, քո ակունքների եւ ի վերջո որտեղից է գալի բանաստեղծուհի Աննա Խլղաչյանը։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել նման պատվի համար, իսկապես անակնկալ էր ինձ։ Շնորհակալ եմ, բարև ձեզ։ Ես ծնվել մեծացել եմ Երևանում, ակունքներս գալիս են Մուշից, Մշեցի են պապերս, կրթություն եմ ստացել Երևանում, այնուհետև շարունակել եմ ուսումս բժշկականում, տեղափոխվել եմ նահանգներ, այստեղ նույնպես շարունակել եմ, ունեմ մանկապարծ գինեկոլոգի որակավորում եւ ճակատագրի առատաձեռնությամբ 2015 թվականից ձեզ հետ եմ ԱՄՆ հայ գրողների եւ լրագրողների միությունում, որտեղ ինձ շատ ուրախ եմ զգում եւ ինչպես ասում են իմ ապսեյում, քանի որ գրելը չեմ համարում ինձ համար որպես հոբի, այն երևի թե ավելի շատ է իմ հոգունը, քան բժշկությունը, այսքանը։ Ես նաև որպես գրողների միության նախագահ լսել եմ, որ դուք շատ լավ բժիշկ եք, գիտեք։ Եվ մի բանում համոզված եմ, որ ուզում եմ հերոստատիտողների հետ կիսվել։ Յուրաքանչյուր պարկեշտ մարդ, յուրաքանչյուր գրագետ մարդ իր գործի մեջ որտեղ էլ որ լինի, տաղանդավոր մարդը բոլոր տեղերում է տաղանդավոր։ Այդ դեպքում ես հիմա ուզում եմ քեզ հարցնել քո գրքի, գիշերածաղի գրքի մասին։ Եկեք խոսենք ձեր գիշերածաղի գրքի բանաստեղծությունների մասին, այն նրա ծնունդի եւ հոգեվոր արձագանքների մասին։ Նախ եւ առաջ ես պիտի ասեմ, որ գիշերածաղի գիրքը լայն, իրոք շատ լայն ընդունելության է արժանացել մեր ոչ միայն մեր համայնքում, նաեւ հայրենիքում, եւ ես շատ ուրախ եմ, որ մեր բանաստեղծական հանդաստանը մուտք է գործել շատ տաղանդավոր մեկը, որը իր նոր խոսքը, իր նոր ասելիքը ունի մեր քաղաքանության մեջ։ Շնորհակալություն։ Գիշերածաղիկ ժողովածուս
Լույս տեսավ 2017 թվականի հունիսին Երևան դպարանում Սարգիս Թոփալյանի գլխավորությամբ եւ սույն թվականի հունիսի 23-ին տեղի ունեցավ շնորհանդեսը կազմակերպության ԱՄՆ հայ գրողների եւ լրագրողների միության։ Ես պրոֆեսիոնալները պիտի գնահատեն երեկույթը ինչպես տեղի ունեցավ, բայց ես որպես գրող եւ իմ զավակի ծնունդ ինչպես նշվեց, ես շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ, քանի որ միշտ ասում եմ, իմ գիրքը ձեր մատնահետքերն է գրում։ Ես երբեք չեմ կարող չհիշել, չեմ կարող մոռանալ, ինչպես եք աչքի անցկացրել եւ նախաբանը գրել։ Ինձ համար շատ մեծ պատիվ է ձեր անուն ազգանունը ունենալ իմ գրքում։ Շնորհակալ եմ Կարեն Խաչատրյանին, Սուրեն Ղազարյանին, Վահե Մեսրոպյանին, բոլոր նրանց, ովքեր իրենց ելույթով գեղեցկացրեցին օրս, դարձրեցին շատ գեղեցիկ հիշող պատմության մի էջ։ Հնա, բանաստեղծությունը մարդու հոգու հայելին է։ Ուսումնասիրելով քո գիրքը, քո գրքում բազմաթիվ են սիրային բանաստեղծությունները։ Ուրեմն երեք խոսենք սիրային բանաստեղծի, սիրի երկարքի մասին եւ խոսենք նաեւ մեր հոգու հայելու մասին։ Արդյոք միշտ գիրքը արտացոլում է այն, ինչ որ դուք տարիների ընթացքում զգացել կամ ապրել եք։ Կարծում եմ այո, ես սկսել եմ գրել 2009 թվականից։ Ավելի ճիշտ շուտ էի գրում, բայց գրում էի ինձ համար։ 2009 թվականից արդեն սկսեցի ընթերցել մտերիմներիս համար, ընկերներիս համար եւ այնուհետեւ ստեղծվեց Facebook-յան SPC Age եւ իմ պատին էի ներկայացնում եւ հավանումների էի արժանանում։ Ավելի ոգևորվեցի եւ սկսեցի գրել։ Այո, ինձ թվում է հենց բանաստեղծությունը, ստեղծագործությունը մարդու հոգին ի ցույց է դնում։ Իսկ ինչու են գերակշռում սիրային բանաստեղծությունները, քանի որ ես կդժվարանամ մեծ պոետներից, մտածողներից հետո սիրո մասին որևէ բան ասել, բայց եթե թույլ կտակ իմ բժշկական մտածողությունը այստեղ կիրառեմ եւ ասեմ, որ ըստիս սերը հոգու մարմնի եւ սրտի համատեղ աշխատանք է։ Այո, ներդաշնություն է եւ եթե այս երեք կապից մեկը թերանում է, ապա դա վերածվում է ինչ-որ պաթոլոգիկ, անոմալիկ վիճակի, որը ամեն ինչ կարելի է համարել բացի սիրուց։ Ինչպես գրել եմ, սիրուց եմ ծնվել, սիրուց եմ շարված։ Ես այդպես եմ կարծում, որ աշխատանքն ենք սիրում։ Սիրում ենք այն, ինչ անում ենք, եւ հաճախ եմ աշխատանքի բերումով ասում, եթե սեր չդնեմ աշխատանքիս մեջ, ծնված պտուղը գեղեցիկ չի լինի։ Ամեն ինչի մեջ գոնե փորձում եմ սեր դնել եւ այնպիսի մարդ եմ իմ էությամբ, եթե չեմ սիրում, չեմ շփվում, եթե չեմ սիրում, չեմ անում։ Քիչ ընկերներ ունեմ, բայց նրանց սիրում եմ եւ վայելում եմ նաեւ նրանց սերը։ Երևի թե այսքանը։ Ուրեմն, ինչ որ դու ասացիր, հենց քո գրքի բանաստեղծությունները հաստատում են դա, եւ հիմա քեզանից խնդրում եմ, կարդաս մի բան ասեիչուն քո գիշերածաղիկ գրքից, մենք վայելենք։ Սիրով։ Չեմ մեղադրում։ Ու ոչ մերժում ես, ոչ էլ ընդունում։ Քննությունն անցնում ու չեմ ընդունվում։ Ու ծառից կախված խակ մրգի նման, որ չի էլ ընկնում ու չի էլ հասնում, ես էլ հոգուտ մեջ, ոչ խակ եմ այնքան, բայց չեմ էլ հասնում։ Մի քայլ եմ ընում, հասնեմ կարծես թե, բայց արի ու տես, չի հասունանում պահը ինձ հասած, ոչ ներս ես թողնում, ոչ դուրս ես անում, ու քո անկոտրում պատնեշի առաջ, որ շեմ եմ կոչում, մնում եմ կանգնած, ոչ ետ եմ գնում և ոչ էլ առաջ։ Ոչ ինձ հիշում ես, ոչ էլ մոռանում։ Հիշում ես հանկարծ, երբ մոռացվել էիր, ու մոռանում ես հիշվելուդ պահից միջև մոռացում։ Քեզ չեմ մեղադրում, որ սիրողական լողորդի նման ոչ ապ եմ ելնում, ոչ խորն եմ սուզվում։ Քեզ չեմ մեղադրում, որ ոչ հաղթում եմ,
ոչ էլ պարտվում։ Շնորհակալություն, հրաշալի բանաստեղծություններ։ Աննա, այսպիսի մի էքսպրոմտալ բան եմ ուզում ասել։ Վերջերս մենք հանդիպեցինք երգահան, երաժիշտ Վարդան Սարգսյանին և ինքը առաջարկեց բանաստեղծություն, որի համար խոսքեր, որոնք բանաստեղ կարող են երգ դառնալ, և ես առաջարկեցի գնացի քո բանաստեղծությունը, կուզենք հիմա դրանք, եթե բան չի, քեզ համար նեղություն չի, ուղղակի ընթերցես, որովհետև դրանից հետո, երբ որ դա երգ դառավ, արդեն այդ բանաստեղծությունը քեզանից չվելու է ու ապրելու է երգի մեջ։ Ուրեմն ընթերցիր այդ բանաստեղծությունը, ինձ թվում է, հարգելի հեռուստադիտողներ, ինձ հետ միասին բերեք ըմբոշխնենք այս գեղեցիկ բանաստեղծությունը։ Գնացիք մեկ-մեկ, գնացիք քիչ-քիչ, գնացիք հանկարծ կամ պարտադրված կամ հիասթափված, մեկդ լքեցիք մյուսիդ տարան, մյուսիդ տարան, որ կտրեն ինձնից, մեկն էր իր կամքով վերկացավ գնաց, հերթով գնացիք, հիմա ինչ անեմ, ով լքեց կասեմ Աստված քեզ հետ, ում տերը տարավ ողորմի հոգուն, ում տարան ինձնից բարով վայելեն, էլ ես ինչ ասեմ, ոչ իմ արցունքը, ոչ կանչն ու երգը տխուր ետ կանչի, նրանց սրտերին էլ բան չի հուշի, շինեմ գնացքներ օվկիանոսային, թրչող խսիրներ ամպերը ճեղքող, էլ չի փրկելու, էլ ես ինչ անեմ, գնացողներին բարի ճանապարհ, ու էլ ով մնաց, ու ով էլ մնաց, չգնաք մեկ-մեկ, չգնաք քիչ-քիչ, ամուր բռնեք ինձ, բռնեք ձեռքերս, փեշս, ոտքերս, օձիքս նույնիսկ, որ էլ չգնաք, որ էլ չտանեն, բայց էլ ինչ ասեմ, գնացողի հետ սիրտս էլ գնաց, մնացողի հետ ահն է պարուրում, հանկարծ չգնա, չտանեն նորից, մնացեք էլի, ինչ կա օդ արտեղ ինձանից հեռու, այդ հեռացումը մեզանից հեռու, բայց էլ ինչ ասեմ։ Շնորհակալություն, Աննա, ես հարգելի հեռուստադիտողներ, անպայմանորեն պիտի նշեմ, որ Աննան շատ համեստորեն արտահայտվեց իր շնորհանդեսի իր գրքի մասին, այդ օրը բավականին գիտակ մարդիկ, արձակագիր Վիպասյան Խաչկարը, որը գլխավոր բանախոսն էր, բանաստեղծ իրավական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սուրեն Ղազարյանը, Վահե Մելիքյանը, մեր բոլոր կրճակից ընկերները շատ իրենց մեծագույն շատ լավ կարծիքներ արտահայտեցին, դրսևորեցին իրենց սերը, հոգածությունը, և մենք շատ ուրախ ենք, որ մեր գրողների միջունում դեռ երիտասարդ տարիքում մենք ունենք շատ բան իմաց, շատ դավանդավոր մեկի, որից լիքը սպասումներ ունենք։ Ես ինչու ես բոլորը ընդգծեցի, որովհետև մի անգամից անցում պիտի կատարենք մինչև ապագայի նոր հրատարակվող գիրքանցում պիտի կատարեն գրողների միությունում Աննայի կատարած աշխատանքին։ Աննան, արդեն կրկնում եմ, ղեկավարում է Վերնատան ամսագրի, մեր ամսագրի գրական բաժինը, դրանից բացի նա նաև հեղինակ և վարողն է Վերնատան հյուրերը հաղորդաշարի։ Ինչ է ձեզ տվել, ինչ է ձեզանից տարել, ինչքան հոգու տխրություն, հոգու ուրախություն է ձեզ պատճառել այդ աշխատանքը։ Շատ դժվար է գրողների հետ գործ ունենալը, ես իմ փորձով դա գիտեմ, բավականին բարդ է, որովհետև յուրաքանչյուրը իր անձնական բնավորությունը ունի, յուրաքանչյուրը իր բնավորության քարանձավներն ու խութերը ունի, հետևաբար շփվել բազմաթիվ գրողների, որոնց բանաստեղծությունը հրատարակվում է, դա և դժգոհությունների և գոհունակության արդյունք պիտի դա նույնը նաև հաղորդաշարի մեջ։ Խնդրում եմ պատմեք ձեր կատարած աշխատանքների մասին։ Նախ պետք է շնորհակալություն հայտնեմ այս երկու պատասխանատու աշխատանքներ ինձ վստահելու համար։ Այո, իհարկե, ունի դժվարություն, ինչպես արդեն նշեցիք, ստեղծագործող մարդիկ ունեն իրենց տարօրինակություններն ու յուրօրինակությունները, որոնք մեկ հարթակի վրա դասավորել, տեղավորել մի քիչ բարդ է, այն էլ երբ որ տարիքն առած են և ավելի կայացած բնավորություն ունեն, քան երիտասարդները, որոնք ժամանակ առ ժամանակ պետք է շտկվեն, ինչպես ես եմ շտկվում ձեր կողքին։ Բայց այնուհանդերձ շնորհակալ եմ, նրանք հարգանքով են վերաբերվում ինձ, մեծ ամասնությունը։ Ինձ
դրամատրություն է ստեղծում։ Ես ինձ շատ լավ եմ զգում, քանի որ ինչպես հաղորդման սկզբում նշեցի, ես իմ սիրած աշխատանքն եմ կատարում, որը շատ կարևոր է։ Ճանաչում, երբ ինձ ճպտում են, ճանաչում են, ինչի համար ես ուրախանում եմ անկեղծ, չեմ կարող անկեղծ չլինել ու չասել, որ դա հաճելի է, երբ փողոցում ճանաչում են ու ճպտում։ Ընդհանուր առմամբ չեմ ուզում բողոքել վատ կողմերի մասին, միայն լավ կողմերի մասին կասեմ, որ միշտ պատրաստ եմ ծառայելու միությանը, հայապահպանությանը, լեզվապահպանությանը եւ ամենակարևոր բանը, որ ինձ տվել է, ճանաչել ու նստել շատ մեծերի կողքին։ Իսկապես ական մեծեր, որոնք համեստ են, որոնք լռում են իրենց մասին, բայց իրենց կատարած աշխատանքով նրանք իսկապես մեծություն են իդեմս ձեզ, եւ ես պատիվ ունեմ նստելու ձեր եւ նրանց կողքին։ Ես մի հարց եմ բերիրամանը, ղեկավարելով բանաստեղծության բաժինը, դուք ինչ կարծիքի եք մեր համայնքի բանաստեղծության կա գտնում եք, ճիշտ է, մենք տպագրվում ենք շատ հայացյախ տարբեր դիրքերից ելնելով, տարբեր նպատակներով, ինչ կարծիք եք համայնքի բանաստեղծական աշխարհի մասին։ Ես մասնագիտորեն կդժվարանամ պատասխանել, բայց որպես գրող, որ բանաստեղծությունը ներսով եմ զգում, ոչ թե որպես մասնագիտություն, թույլ է, կարող եմ ասել, թույլ են, լավերը կան, ինչ խոսք, շատ լավերը կան, որոնց տողերում կարելի է խեղդվել անգամ, բայց հիմնականում թույլ են։ Ուղղակի ես ձեզանից եմ լսել եւ ձեզ պիտի կրկնեմ, եթե սիրում են, եթե անում են մի բան, որ հայեցի է, մեր պարտքն է նրանց տպագրել, տպագրելուց առաջ զբաղվել սրբագրությամբ, մի փոքր ուղումներ անել եւ այլն, բայց հայերեն են մտածում։ Դա ամենակարևորն է, որովհետեւ մենք ունենք ուծացման խնդիր այստեղ, հետեւաբար մեր հայ բանաստեղծությունը թող չփակասի մեր օջախներից։ Աննա ջան, ես քեզ նաև ուզում եմ օգտվելով առիթից շնորհավորել, որ վերջերս դու դարձել ես միության վարչության անդամ։ Շնորհավորում եմ եւ ուզում եմ հետեւյալ հարցը. Գիշերածաղկից հետո ինչքան ես տեղեկություն ունեմ, պատրաստվում է նոր գիրք։ Ինչ վերնագիր է գրում, ինչ բանաստեղծություն են, խոսենք քո ապագա այդ ծրագրերի եւ ստեղծագործությունների մասին։ Բարի։ Երկրորդ գիրքս, որ Աստծո կամքով լույս կտեսնի, վերնագրել եմ, ճակատագրերը սրբագրվում են, քանի որ ես ցանկանում եմ, որ այդպես լինի։ Եվ այս վերնագրի մեջ չկա հարցական նշանը, ուստի ավելի առանց հարցականների եմ ուզում ճակատագրերը սրբագրվեն։ Ինչպես գրում, ջնջում սովորում ենք ճիշտ գրել, այդպես կցանկանայի, որ մարդը հնարավորություն ունենար որևէ բան, կարևոր բան իր կյանքում փոխելու։ Դա է առիթ հանդիսացել այս վերնագիրը ընտրել։ Բանաստեղծություններ արդեն պատրաստ ունեմ, մոտավորապես 50 բանաստեղծություն, կան մի քանիսը, որ դեռ գլխում են, կան մի քանիսը, որ վերնագրերը գրել եմ, դեռ ժամանակ չի լինում, ժամանակի բերումով ավարտեմ, բայց ինձ թվում է գեղեցիկ մի բան կստացվի, գիշերածաղկից մի փոքր կտարբերվի, քանի որ այստեղ ավելի քիչ են սիրո բանաստեղծությունները, կարծեք թե հասունանում եմ, երևի թե, բայց ընդհանուր առմամբ ձեռագիրը նույնն է։ Շնորհակալություն, ես հաստատորեն սպասում եի քո վերջին նախադասության, որ անպայման դա գիշերածաղկից մի քայլ առաջ է կտարբերվի, ու ես համոզված եմ, որ դա մի քայլ առաջ է, քանի որ ընթացքում լսել եմ բանաստեղծությունները եւ իմ օրոյն կարծիք ունեմ, ես հաստատորեն համոզված եմ, որ դու հաստատուն քայլելով գնում ես դեպի նպատակը եւ քո նոր գիրքը նույն սիրով, նույն պատկառանքով ու հարգանքով կընդունվի, ես դրանում համոզված եմ, իսկ հիմա քեզանից խնդրում եմ կարդալ մեկ բանաստեղծություն քո նոր ստեղծագործություններից։ Այո, հենց այն բանաստեղծությունը կընթերցեմ, որը վերնագրել եմ, ճակատագրերը սրբագրվում են։ Հաղթեցիր կյանքիդ բոլոր մարտերում, շքանշանդ
հենց սիրտդ եղավ, որի անկանգար բաբախը կրծքում, վկայում է, որ ինչ արած դեռ կանք, իսկ պարտությունը հենց սերդ եղավ, ինքդ քո սրտին պարտվեցիր արքա, մենամարտը քո ինքդ քեզ հետ էր, իշխանուհուդ դեմ անզոր է իր արքա, ապրեցիր կյանքդ, օվկիանոսներից միշտ չոր դուրս եկար, շատերը նույնիսկ սիրեցին անկեղծ, որոնց ճակատին գրիպես եղար, ու փոխարենը նրանց թագադրեիր, վեր կացար արքա, ու ինձ մոտ եկար, հանկարծ էր գալդ, սակայն հայելուտ մեջ ինքդ քեզ նայիր, բարձրացրու թագդ, գետ մի պահ, արքա, մազիդ մեջ արդեն բացված էր բախտդ, քո սրբապատկերն իմ պատրանքն ուներ, իսկ իմը մաշված մատնահետքերդ, ծածկիր մարմինս, որ սեր չծնեմ, թաքնվիր ինձնից, որ էլ չարարես, զսպա շապիկով լռեցրու գիրքդ, որ նորվա վերջում ինձ մոտ է եկել, ներիր ինքդ քեզ, փրկիր մեզ արքա, ճակատագրերը սրբագրվում են, հաղթիր ինքդ քեզ անզուսպ լռությամբ, գինու թասիդ մեջ արյունդ բացիր, շրթունքիս մեռոն նուրացիր արքա, մեկ է հաղթողդ, վերջում ես եղա։ Ապրես, շնորհակալություն, ես ամբողջ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք բանաստեղծողի մասին, և ահա ինքը երախայիկը, ինքը վկայությունը, որ մենք գործ ունենք, իրոք ասում բանաստեղծի և մեր ասած մտքերը, մեր ասած դիրքորոշումները, մեր ասած կանխորոշումները ամբողջովին համապատասխանում են իրականությանը, և աննան ինքը գործով դահապացուցում է։ Հարգելի հեռուստադիտողներ, գրողը, գրողների միությունը, գրողը, գրողների խումբը, դա մի հոգևոր ծառ է, որտեղ այն ինչ որ գրելու է տվյալ գրողը, գրելու է, երբեք այն ինչ որ ես եմ գրելու, չի գրելու Աննա Խլղաթյանը, ինչ որ Աննան է գրելու, չի գրելու մեկ ուրիշը, հետևաբար ես միշտ գրողների միությունում կոչ եմ արել, այլևս նորից կոչ եմ անում, սիրել միմյանց պահպանել, որովհետև առանց սիրելու մեկ-մեկ զարմանալի է թվում, որ անսիրությամբ ինչպես կարելի է գրել, սիրել միմյանց։ Եվ մի վերջին հարցս եմ ուզում ուղղել Աննային, Աննա, բավականին աշխույժ եք դուք Facebook-յան աշխարհում, Facebook-ը իր բնույթով ավելի շատ երիտասարդական բան է, ավելի շատ երկար ժամանակի հարց, ունակ ես անձամ շատ մեծ ուրախությամբ, բայց իմ ժամանակը չի ների, ես այդքան ժամանակ չունեմ։ Հիմա ինձ հետաքրքիր է, դուք ինչ կարծիք եք Facebook-յան գրականության մասին, և արդյոք դա ինչ-որ բանով օգնում է, և ինչքանով է դա ճակատագրական կարող լինել գրողի համար, որովհետև անընդհատ ուշադրության կենտրոնում գրող կարող է մի քանի մարդ ուղակի կարողանան այդ մարդու գրածը չընդունել կամ սևացնել, մեկին բարձրացնել, այս մասին կուզեմ ուղակի դուք խոսեք։ Այո, Facebook-ում բավականին ակտիվ եմ, և ակտիվությունս բացառապես բանաստեղծություններս է վերաբերվում, քանի որ անձնական կյանք ես առհասարակ չեմ ներկայացնում Facebook-ում։ Այո, նախ ասեմ, որ Facebook-ը ունի և իր դրական և բացասական կողմերը, դրական կողմերից է, որ ստեղծագործողը շատ հեշտ ճանապարհ ունի իրեն ներկայացնելու, բայց բացասականն այն է, որ յուրաքանչյուր բանասիրական ավարտ անհատ, չգիտեք ինչու իրեն թվում է, որ ինքան պայման պիտի ստեղծագործի, ներկայացնում են բավականին անգրագետ հայերենով ստեղծագործություններ, բավականին թույլ, բավականին զբաղված գրագողությամբ, և այն մասը, այն նոր եկողները 18-ից 20 տարեկան, որ բացարձակ գաղափար չունեն գրականությունից, ընդունում են և ծափահարում։ Սա մի քիչ վախեցնող է։ Ես ինքս ոչ մի խմբի հետևորդ չեմ, միայն հետևում եմ Վերնատուն խմբին, որի խմբագիրը գրականագիտության, համաշխարհային գրականագիտության մասնագետ է, ձեր կրտսեր ընկերը, Վազգեն Ղուկունցը, ներկայացնում է բացարձակ գրականություն, հարուստ գրականություն, համաշխարհային գրականություն, և այնտեղ կարելի է իսկապես սովորել, կարծեք լսարան է, որտեղ կարելի է սովորել, և դա կփաստեն, երևի այս հաղորդման ներքևի մասում կթողեն նաև մեկնաբանություն խմբի անդամները, որ նրանք անդադար սովորում են, նաև ես, քանի որ ես չունեմ լեզվաբանի, բանասերի, գրականագետի կրթություն։ Առիթից օգտվելով պետք է, պարոն Վանատուր, ձեզ շնորհակալություն հայտնեմ այս 3 տարիների ընթացքում
իմ բարապաշարը հարստացնելու, լեզուս հղկելու, մտածողությունս հարստացնելու համար, քանի որ 10-րդ դասարանն ավարտելուց հետո մեծ երազանք էր սովորել բանասիրական ֆակուլտետում, չկարողացա ընդունվեմ եւ շատ սրտիս մոտ էի ընդունում այդ հանգամանքը, որ չընդունվեցի, թեպետ գալիքը պիտի գարցյուս տար, որ նահանգներում իմ գինեկոլոգի մասնագիտությունն ինձ ավելի կարևոր է, քան երևի թե բանասիրականը կլիներ, այնուհանդերձ ես տխուր էի այդ փաստի կապակցությամբ, այնինչ դուք 3 տարի տալիս եք սիրով, նվիրվածությամբ եւ անշահախնդիր, ինչի համար շնորհակալ եմ։ Իսկ նորից եթե վերադառնամ Facebook-ին, առհասարակ ինտերնետային աշխարհը լավ է, եթե այդ չափը պահպանվում է։ Այսքանը։ Շնորհակալություն, Աննա, կա ինչ որ մի հարց, որ ես իհարկե ունեմ, ես դեռ լիքը հարցեր ունեմ տալուն հաղորդման ժամանակներ անում, երկրորդը ուզում եմ, կա մի այդպիսի հարց, որ պիտի ես տայի կամ դու կցանկանայի, որ տամ ու ես չեմ տվել, բայց դու ձևակերպի ու այդ հարցը եւ պատասխանի։ Հարց, որպես այդպիսին այս պահին չեմ հիշում, երևի թե հետո կհիշեմ եւ ձեզ կձանձրացնեմ իմ հեռախոսազանգերով, բայց կցանկանամ առիթե շնորհակալություն հայտնել միության Սյուներին, ես այս միության ապագայի մասին կցանկանամ խոսել, որը բավականին լուսավոր է, քանի որ Սյուներն ամուր են, հիմքը պինդ, անկախ ընտանիքի անդամների հավելումից կամ պակասելուց միությունը մնալու է, բնականաբար պիտի ժամանակի հետ նորերը գան, եւ երևի թե այսքանը, շնորհակալ եմ միության այն անհատներին, որոնք մշտապես իրենց ժպիտով ջերմացրել են հոգիս, ես նրանց զգացել եմ իմ թիկունքում, իդեմս ձեզ, պարոն Վանադուր, ողջ եղեք, առողջ եղեք, եւ այդ նույն ժպիտները թող վերևից վերադառնան ձեզ, ես ուրախ եմ, ու շնորհակալ եմ իմ բաժին Աստծուց ձեր ժամանակակիցը լինելու համար։ Ուրեմն, ինչպես Աննան ինքը իր յուրաքանչյուր հաղորդման վերջում ասում է, այսպիսին էր իմ այսօրվա հորը հյուրը, ուրեմն այսպիսին էր բանաստեղծուհի Աննա Խլղաչյանը իր բանաստեղծական աշխարհով, իր հոգևոր եւ մտային աշխարհով, եւ մենք հույս ունենք, որ շատ շուտով կտպագրվի նրա երկրորդ գիրքը եւ մենք բոլորս միասին կվայելենք, ուրախանանք, բարեկամներ, սիրենք միմյանց, սիրենք մեր միջի բանաստեղծությունը եւ մեր ներսի բանաստեղծությունը սիրելով, սիրենք մեր կողքի բանաստեղծին, նրանք այդ սիրո կարիքը շատ ունեն։ Շնորհակալություն, այսքանով ավարտվում է մեր հաղորդումը։